Norin Sârpuțiun Franciscos Papa întunele paștonacan ai țo Vaticanum gătnăvă Haiastanii Artgorți Naharar Ararat Mirzoianin. Santa Maria Maggiore Papa Cantacearum Surpaturi Petacan Cartugar Pietro Parolini Nahagauțian Panscațfele Hagauțiun Haiastanin Surpataraca Vorteh Ararat Mirzoian Andese Egelie Luitov. Այսօր ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի օր էր։ Պատգամավորների հարցերին հիմնականում պատասխանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադարձել մեր երկրի առջև ծառացած խնդիրներին, արտաքին մարտահրավերներին, Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի կնքման հնարավորությանը։ Սեյրան Օհանյանը ոչ միայն իստերի դահլիճից, այլև քաղաքական գործընթացներից է դուրս մնացել։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է Հայաստան խմբակցության ղեկավարի հայտարարության։ Տեղի է ունեցել վարչապետի գավաթ խճուղավազքի սիրողական մրցաշարը։ Մրցանակները հանձնել են վարչապետն ու ԿԳՄՍ նախարարը։ Ադրբեջանի ինդիմությունը բողոքի ցույց է անցկացրել Բաքվում, նրանք պահանջում են ժողովրդավարական բարեփոխումներ։ Հայաստանը կոռուպցիայի նկատմամբ անզիջում է եւ անհանդուրժող։ Գլխավոր դատախազը մասնակցել է կոռուպցիայի հակազդման միջպետական խորհրդի 7-րդ նիստին։ Փոփոխություններ հարկային օրենսգրքում, այսուհետև հարկ վճարողները կիրազեկվեն էլեկտրոնային փոստի միջոցով։ Առաջին անգամ Հայաստանում արհեստական բանականությունը կիրառվում է սոցիալական պաշտպանության ոլորտում։